Корни Кристаллайн Амов Джуж Патмаканах Пюриц. Discursul Heraka, Nicol Pașiniani, Oni Gaspariani Micev, Pașiniana Sadzvor, Paterias Micior, Toro, Oni Gaspariani, ci a se petie Paterias Mkangnetsnel, Micior, Oni Gaspan, Hakarak, Kirkin Pandec, Pașiniana Asume Vorzaina Gruciunca, Micior, Nahkin, Havoshtabi Petnel, Asume Vorda, Karohin, Kirchzen. Inșue, Shaunakum, Aisteman, Aiskosak, Tsuciuna, Aioiev, Sharjaputite, Eventara, pe SZS, Inșke, Sakarohin, Ludzumstana. Ես հետևում եմ բնականաբար այդ հեռակաբանավեճին եւ ինձ մոտ այս պահին մի հարց է առաջանում։ Եթե առաջին օրը չի ասել Օնի Գասպարյանը, որ պետք է պատերազմը օր առաջ դադարեցվի, երբ է ասել այդ մասին ապա։ Մենք այս դիսկուրսը չենք տեսնում, չէ՞, այսինքն մենք չգիտենք երբ է ասել, գուցե առաջին օրը չի ասել, երկրորդ օրն է ասել, կամ առաջին օրվա երկրորդ կեսին է ասել, չգիտեմ, օրվա վերջում է ասել։ Մենք պիտի սա ունենանք այս հարցի պատասխան առաջնահերթ, եւ երկրորդ, այստեղ էական չի, թե Ամտանգության խորհրդի նիստի ժամանակ ինչ է խոսվել։ Ես ուզում եմ մենք բանականությամբ մոտենանք հարցին։ Մենք գիտենք, չէ, որ մենք պատերազմում ենք ոչ միայն Ադրբեջանի, այլև պատերազմում ենք Թուրքիայի հետ, ՆԱՏՕ-ի բանակի հետ, գերպրոֆեսիոնալ բանակի հետ։ Եվ որևէ մեկի մտքով անցնում էր, որ մենք կարող ենք ՆԱՏՕ-ի բանակին հաղթել, այսինքն մենք այդքան լավատես էինք, ինչի վրա էր մեր հույսը։ Նույնիսկ եթե չէր արվել այդ հայտարարությունը, չէր ասվել, այդ ահազանգը չէր հնչեցվել պատերազմի դադարի մասին, պետք էր մտածել, որովհետև մենք գոնե ապրիլյանի ժամանակ մենք տեսանք, չէ՞, որ քառորիա պատերազմի ընթացքում, դեռ իհարկե քառորիա էլ ըստ էության չեղավ, ավելի կարճ տևեց, բայց ամեն դեպքում քաղաքական իշխանությունը, որին մենք բոլորս քննադատել ենք, գոնե ես համարել եմ հողերը հանձնող, այնուամենայնիվ հասկացավ պահի լրջությունը, ամեն գնով կանգնեցրեց պատերազմը եւ ԼԼԹՓ-ի կորստով կանգնեցրեց։ Ու մենք այդ ժամանակ ասում ենք, որ այդ կարևոր բարձունքը ինչպես կարելի էր թողել, ինչու չենք նվաճել։ Հիմա երբ որ արդեն հետ վերադառնում ենք իրադարձություններին, նայում ենք, գուցե ճիշտը դա էր։ Եվ հիմա հարց է առաջանում այդ դեպքում. Ինչու մենք մեր ռիսկերը չենք հաշվել։ Սա իմ համար ամենակարևոր հարցն է։ Ինչու մենք մտածում ենք մենք Թուրքիային հաղթելու ենք։ Թե Փաշինյանն ասում է սեպտեմբերի 27-ին եկավ խորհրդարան, իրավիճակը ներկայացրեց եւ որևէ մեկը իրեն չի ասել, որ այո, եկեք հողերը հանձնենք, որոշեցինք պայքարել եւ նշում են, որ սա սանդարապատ։ Շատ լավ, շատ լավ։ Հիմա ես ուզում եմ հաջորդ հարցը տալ։ Այսինքն մենք պետության ղեկավար ենք ընտրում, որ հետո մենք ասենք ինչ անի։ Պետության ղեկավարը ինքը պիտի առաջնորդվի պետական շահով, պիտի ռիսկերը գնահատի եւ գնա առաջ։ Եվ այդ կարևոր որոշումները կայացնելուց առաջ բնականաբար պիտի բոլոր հնարավոր խորհրդակցությունները անցկացվեն, պրոֆեսիոնալների հետ խոսեն եւ կան ընդհանուր հայտարի։ Եթե դա չի արվել, եթե ռիսկերը չեն հաշվել, այսինքն մենք ինչ, մենք ասենք դու գնա հանձնի, ինքը հանձնի, այտո ասենք չէ, լավ կներես, մենք ասցինք հանձնի, բայց հիմա փոշմանել ենք մի հանձնի հողերը, ու այդպես, այսինքն այս շրջապտույտի մեջ մեր համար այս ամեն ինչը արժեցավ պաշտոնական տվյալներով արդեն մոտ 4000 զոհ, մոտ 10000 վիրավոր եւ չգիտեմ որքան անհետ կորած։ Սա էր գինը։ Ասեմ 3 Գորգևորքյանի հարցին պատասխանելիս վարչապետը այսպես ասաց, ով եք, որտեղից եք եկել, բան, դա ըստ էության կարող են տարածել նաև ձեր վրա։ Քեզ սպասվում է սապագան։ Ես այդպես եմ դիտարկում, այսինքն առաջնահերթ սա ուղղված էր իմ քայլը խմբակցության պատգամավորներին։ Իսկ ինչ վերաբերում է ով էր Գորգևորքյանը, ես հիշում եմ, որ վարչապետը մասնակցում էր Գորգևորքյանի գրքի շնորհանդեսին։ Այդ գրքից նվեր ստացավ, չգիտեմ, հասցրեց կարդալ թե չկարդալ։ Գորգևորքյանը պատմական գիտությունների դոցենտ է, ֆինանսների նախարարի նախկին օգնականը, այսինքն, եթե իրենք չգիտեին ով է, ինչպես էին ներառել իրենց ցուցակ եւ այդ ցուցակը ներկայացնում որպես ներկայանալի ցուցակ։ Բայց այսպես շատ ոգևորությամբ ծափահարում էին իմ քայլականները։ Անկեղծ ասած դահլիճում չեմ եղել, չհասկացա ովքեր էին ծափահարում եւ հատկապես ինչի համար էին ծափահարում, ինչի, ինչներ ծափողությունների ախը։ Չէ, դուք մյուս ծափահարությունները գնացիք, որտեվ երկու ծափահարություններ երեք հնչեցին դահլիճում։ Ես ուզում եմ հասկանանք մենք, ինչ ծափահարություններ էինք անում, ում էին ուղված այդ ծափահարությունները, 70% կորցված Արցախին, թե այն սահմաններին, որ հիմա կան Հայաստանում, Սյունիքում, Գեղարքունիքում, որ մենք չունենք ահավորված առաջնագիծ, չունենք խրամատ։ Մեր զինվորները քնում են ցելոֆաններով փակված, այդպես հարմարացված վրաններում։ Սրան էինք ծափ տալիս, թե ծափ էինք տալիս, որ
ներդրումներ չկան Հայաստանում։ Թե ծափ էինք տալիս, որ մենք գահավիժում ենք տնտեսապես բոլոր ոլորտներում։ Ինչն էր մեր։ Եթե ես պատկերացնում, եթե մարդ իր ապագայի համար ծափահարում է, այդ ապագան պիտի տեսանելի լինի։ Ես պիտի ինձ անվտանգ զգամ իմ երկրում, բայց ես հիմա դեռ այդ զգացողությունը չունեմ, հետևաբար ծափահարելու առիթ չունեմ, առավելևս օտնկայս։ Պիտի ինֆորմացիան փոքրիկ պատմական էքսկուրս կատարենք, երբ Նիկոլ Փաշինյանը դարձավ պատգամավոր Հայաստանի կոնգրեսի ցուցակով, որոշ ժամանակ անց նաևս եկեց, չէ՞, հակամարտությունը, եւ ոչ միայն նա, եւ գոնե ես, որ այդ ժամանակ նույնպես լուսաբանում եմ աշխատանքները, չեմ հիշում, որ հակից կամ կառավարությունից որևէ մեկը նման ակնարկ կաներ, որ դուք դուրս եք եկել համբարձունից եւ ձեր հարցին չենք պատասխանում։ Հիմա այս ամեն ինչը մոռացել ես ձեզ, Նիկոլ Փաշինյան։ Դուք շատ դիպուկ նկատեցիք, ես երեկ այդ առիթով հարցազրույցում ասացի, շատ դիպուկ նկատեցիք, այո, Նիկոլ Փաշինյանն էլ է դուրս եկել հակ համբարձունից եւ այն ժամանակ էլ իրեն էին քննադատում, ասում են դու եկել ես հակի մանդատով, պիտի մանդատը դնեիր, գնա իր դրեց մանդատը, հա, Նիկոլ Փաշինյանը, նա շարունակեց իր գործունեությունը եւ նա օգտվեց քաղաքական ազատությունից։ Հիմա ի՞նչն է խանգարում, որ նա դիմադրում է Գոր Գևորքյանի քաղաքական ազատությունից օգտվելու սահմանադրական իր իրավունքով։ Իր խոսքի ազատության իրավունքից է օգտվում Գոր Գևորքյանը։ Եվ ընդհանրապես նա ի՞նչ հարց տվեց։ Գերագույնս կոռեկտ հարց էր։ Դուք ի՞նչն եք ծափահարում։ Եվ ուղղակի անհասկանալի է ձեր թիմը։ Դա այլևս ձեր, որովհետև մարդը քաղաքական դիրքորոշում է արտահայտել, դուրս է եկել։ Ոչ, իմ նախկին թիմը։ Եվ որպեսզի այս իրավիճակը հանգուցալուծվի, մենք մտել ենք իրավական դաշտ։ Ես, Գոր Գևորքյանը եւ Սոֆիա Հովսեփյանը ներկայացրել ենք արդեն օրենսդրական նախագիծ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում փոփոխություններ ենք առաջարկել, որ կառավարության անդամը պարտավոր է մոտենալ ամբիոնին եւ պատասխանել պատգամավորների բանավոր հարցերին։ Եվ եթե չունի պատասխանը, պարտավոր է հիմնավորել ամբիոնից, ինչու չի կարող պատասխանել։ Հետևաբար կանոնակարգված չի, այսինքն հիմա կանոնակարգված է եւ ավանդույթի ուժով բոլոր հարց ու պատասխանները տեղի են ունենում բանավոր ընթացակարգով, որովհետեւ գրավորի մասով մենք օրինակ ես օրը մի 7-8 նվազագույնը դիմում եմ գրում կառավարությանը, այսինքն մենք գրավորի տեղը, ձևը, ձևաչափը գիտենք, բայց եթե կանոնակարգում այնտեղ հստակ գրված չի պարտավոր է բառը, մենք ավելացրել ենք պարտավոր է բանավոր, որպեսզի այս խայտառակ պատկերը չլինի, որովհետև ազգային ժողովի պատգամավորը ընտրված պաշտոնյայ է, որը ծառայում է քաղաքացիներին եւ բարձրաձայնում է քաղաքացիներին հուզող հարցել, եւ որևէ կառավարության ներկայացուցիչ չի կարող ինքը որոշել պատասխանում է թե ոչ, հարմար է թե ոչ, նա պարտավոր է։ Դուք հավատում եք, որ իրենք կողմ են այդ նախագծին քվեարկելու։ Գիտեք, այստեղ էական չի իրենք կողմ կքվեարկեն թե ոչ, էական է թե մենք ինչ քայլերով ենք փորձում հասնել խնդրի լուծման, այսինքն ոչ թե մենք ամբողջ օրը բարձրաձայնում ենք, այլ քայլեր ենք անում։ Դե հիմա եթե դուք ուզում եք վաղը, այդպես չի, չէ՞, որ իրենք հավերժ իշխանություն են մնալու։ Այսինքն ինչ որ մի օր գալու է, որ իրենք էլ են հայտնվել դիմության աթոռի, եւ իրենք էլ են օգտվելու այդ լեզակներից, եւ իրենք էլ են լինելու թերևս անկախ պատգամավոր, պետք է մտածեն մի քիչ իրենց ապագայի մասին։ Նիկոլ Փաշինյանի երեկվա ելույթը դուք արդյոք կառավարության հաշվետվության այդ ժամանակահատված օգտագործել եւ այսպես ասած հարթական անգամ թեմայի համար կանոնակարգը չի սահմանափակում, կանոնակարգը սահմանում է, որ այդ հարցով, այսինքն կառավարության հաշվետվության հարցով տարեկան վարչապետը զեկույց է ներկայացնում, դե զեկույցի բովանդակությունը բնականաբար կանոնակարգը չի նախատեսում, բայց ես իմ տպավորությամբ երեկվա Նիկոլ Փաշինյանի ելույթը նախընտրական քարոզչության մեկնարկ էր, ակնհայտ քարզարշավի մեկնարկ էր, որի եւ ռետորաբանությունը եւ բառապաշարը եւ արդեն ամեն ինչ կանխատեսել էր, թե ինչ քարոզարշավ է լինելու, բոլորը մեղավոր են, իշխանությունը սխալներ չունի, իշխանությունը ամթերի է, իշխանությունը բարի է, բռնություն չի գործադրում, մի խոսքով երազանքների իշխանություն ունի։ Շնորհակալ եմ։